Այս սենյակում պատրաստվում են ռադիոակտիվ իզոտոպներ, պատուհանիցային կողմ արդեն դրանք հասնում են հիվանդին։ Դոզավորումից հետո եւս էլի տեղադրվում է հատուկ սարայի մեջ ներարկիչը, ու ներարկիչը փոխանցվում է դրվում եւս փոխանցման այս հատուկ նյութի տարայի մեջ ու փոխանցվում է արդեն պատուհանով դեպի բժշկական առանձնատան։ Երբ Մուհամեդը չի գնում սարի մոտ, սարն է գալիս նրա մոտ։ Ինչ է ստացվում։ Վահանաձև գեղձի չարորակ գոյացությունների համար Հայաստանից մարդիկ գնում էին Վրաստան։ Հիմա դրա կարիքը չկա։ Վրաստանի կլինիկաներից մեկի ռադիոլոգը ինքն է եկել Հայաստան։ Էրեբունի կենտրոնը սկսում է պայքարը գեղձի չարորակ հիվանդությունների դեմ։ Հիվանդները, որոնք մինչև այժմ գալիս էին մեզ մոտ Վրաստան կամ այլ երկրներ, այս կենտրոնի բացումից հետո հնարավորություն ունեն համալ իր բուժում ստանալու այստեղ։ Ես նկատի ունեմ ախտորոշումն ու թերապիան ռադիոակտիվ յոդով։ Սա շատ կարևոր է Հայաստանի համար, այնպես որ ես ուրախ եմ այս գործակցության համար։ Ավստրիայում 13 տարի աշխատած ու Վրաստանում երկու կլինիկա ղեկավարած ռադիոլոգ Նատալիա Շենգելա Դիլագեն արդեն ղեկավարելու է հայկական կենտրոնը։ Հենց նա էլ վարչապետին ցույց է տալիս կենտրոնն ու մատուցվող ծառայությունները։ Հայաստանում բացառիկ ու աննախադեպ կլինիկա, միջուկային բժշկության կենտրոն։ Այստեղ օգտագործվելու են եվրոպական արտադրության իզոտոպներ։ Աննախադեպ ծառայությունների առաջարկով, գերժամանակակից սարքավորումների հագեցվածությամբ։ Նույնիսկ շինարարությունն է կենտրոնում աննախադեպ եղել, ասում է Էրեբունի բժշկական կենտրոնի տնօրեն Միքայել Մանուկյանը։ Ողջ կենտրոնի պատերը հատուկ նյութով ծածկված են սվինեցով և ծախսվել է ավելի քանս 70 տոննա այդ սվինեցից, որպեսի մենք կարողանանք առաջին անվտանգ կենտրոն ստանանք, եւ այդ անվտանգ կենտրոնը մենք ստացել ենք այդ լիցենզիաները համապատասխան գերատեսչություններից, եւ անվտանգը համ հիվանդների համար, անվտանգը համ բուժաշխատողների համար, եւ նորից եմ ուզում կրկնեմ, որ միջուկային բժշկությունը ամբողջ աշխարհում մեծ քայլերով զարգանում է, եւ կան հիվանդություններ այսօր, քաղցկեղային հիվանդություններ, որոնք բուժվում են լիովին միայն միջուկային բժշկություն օգտագործելով։ Կենտրոնի գնային քաղաքականության մասին տնօրենը դեռ չի շտապում խոսել, բայց նաև մի բան հաստատ է, ասում է Վրաստանից էժան կլինի։ Կքննարկեն առողջապահության նախարարության հետ պետպատվերի հարցը։ Հաշվի առնելով բժշկության այս ճյուղի առանձնահատկությունները, կենտրոնում նաև միջուկային ֆիզիկոսներ են աշխատելու։ Էրեբունի բժշկական կենտրոնի տնօրեն Միքայել Մանուկյանն ասում է, աշխատում են այլ հիվանդությունների բուժման ներդրման ուղղությամբ։ Այդա Կարապետյան, Արման Թովմասյան, Էպիկենտրոն։